Նինոս Մինդայի սեղանի թենիսի հավաքական օրերը Թբիլիսիում մասնակցեց արդեն ավանդույթ դարձած Ջեմալ Մելաձեի հուշամրցաշարին։ Չնայած այն բանի, որ մեր մարզիկներն այս անգամ չկարողացան դառնալ մեդալակիրներ, բայց այնուամենայնիվ մարզիչը գոհ էր նրանց ցուցաբերած խաղից։ Մեր Նինոս Մինդայի թիմը մասնակցեց 13 տարեկանների եւ 19 տարեկանների մրցաշարեր, Ջեմալ Մելաձեի հուշամրցաշարը։ Հաջող հանդես եկան նախնական փուլերում Թումասյան Մերուժանը, Արման Արաքելյանը, Հերբերտ Սողոյանը, սակայն հիմնական փուլում հասան մինչև կիսաեզրափակում և մեդալների չհասան։ Ընդհանուր առմամբ այս անգամ նորեկները շատ էին գոհ եմ իրաց խաղից, սակայն վատնայիններ արդյունքը մեդալներով չհավետքն։ Հուշամրցաշարը տեղ ունեցավ Թբիլիսիում, Ջեմալ Մելաձեի հուշամրցաշարը ավանդական հուշամրցաշարը, միջազգային մասնակցում են նաև Հայաստանից ու Ուրանիայից այդ հուշամրցաշարը։ Հեռախոսազրույցի ընթացքում Աշոտ Սողոյանի շնորհակալությունը հայտնեց քաղաքապետարանին։ Այս մրցումները ֆինանսավորելու ու աջակցելու և Փարվանահեռուստաընկերությանը խաղերի ընթացքին հետևողական լինելու համար։